Ярни кристаллайн համովջուր պատմական աղբյուրից։ Պարոն Համբարյան, շնորհակալություն, որ համաձայնեցիք մեզ հետ հեռավար զրույցի։ Մենք պարբերաբար զրուցում էինք Հայաստանում եւ տարածաշրջանում տեղի ունեցող իրադարձությունների մասին։ Ամփոփելով շաբաթը, ես կուզեմ լսել ձեր դիտարկումները։ Մենք ձեզ հետ առիթ չենք ունեցել խոսելու Սյունիքում տեղի ունեցածի, ինչպես դիմավորեցին Նիկոլ Փաշինյանին, ինչպիսի գործողություններ այնուհետև հաջորդեցին սյունեցիների նկատմամբ, իմ քայլականները որակումներ են տալիս նշելով խուլիգան, խուժաններ են, այո, պետք է նրան ստորացնելով բերման ենթարկել եւ ուստեցյան տեսական ինչ եղավ, այո, թե բարոյական եւ թե ֆիզիկական ոչնչացման էին տանում Սյունեցուն, քրեակատարողականներից մենք տեսանյութերը տեսնում էինք, ամբողջությամբ տարածվում էին այդ տեսանյութերը. Եթե գնահատեք ինչ տեղի ունեցավ, ինչպիսի գնահատական կտակ եւ որն էր այս ամենի նպատակը, համեցեք։ Նիկոլ Փաշինյան վարչապետը ուրեմն նպատակ ունի ամենքնով ճնշել բոլորին իր ուզածին հասնելու համար, եւ պետք է նշեմ, որ դա շատ մանր հոգի, շատ վատ մանկություն, շատ վատ երիտասարդություն եւ շատ վատ կյանք ապրած մարդու դրսեւորումներ է, ինչ որ ինքը հիմա ցույց է տալիս, այսինքն ունի իշխանություն եւ փորձում է ինքնահաստատվել ուրիշների հաշվին։ Ինչ վերաբերում է Սյունիքում տեղի ունեցածին, սպասելի էր։ Ես շատ զարմացած եմ, որ իր եւ իր թիմագիցների համար ճակերտավորածը ցանակնկալ էր։ Նախ ամենառաջին ուզում եմ հասկանամ, թե ինչ է նշանակում մի խումբ մարդիկ կամ նախկինները այս ամենը կազմակերպել են, եթե բոլորն էլ շատ լավ գիտեն, որ Դավաճան Նիկոլի այդ Սյունիքի մարս շատ էս ասած կոնսպիրատիվ էր պահվում եւ գաղտնի էր պահվում, որներից են իմացել, որ ինքը գնալու է այնտեղ, եւ այդպես հանգարտակի բոլորով կազմակերպեցին նախկինները Դավաճան Նիկոլին ընդունելությունը։ Երկրորդը ես չեմ հասկանում, Նիկոլը իրեն իրոք հիմարի տեղ է դրել եւ չի հասկանում ինքը ինչ է բերել սյունեցիների գլխին, թե փորձում են իրենց տգիտությունը առաջ տանելով եւ հաշվի առնելով այն հանգամանքը, որ իրենց երկրպագուների մեծ մասը քաղաքականապես անգրագետ են, ցույց տալ, որ ամեն ինչ շատ նորմալ է, բայց սյունեցիները կամ ինչ որ մասը Սյունիքում իրենց վատ են ընդունում։ Եթե չեն հասկանում մեր հայրենակիցների շատերը, ապա պետք է նշեմ հետեւյալը. Նիկոլ Փաշինյանի թեթև ծերամբ այսօր վատրությամբ Սյունիքի մարզի գրեթե բոլոր խոշոր համայնքները դարձել են սահմանամերձ համայնքներ։ Ավելին ասեմ, խախտելով Խորհրդային Հայաստանի սահմանները, Դավաճան Նիկոլը սյունեցիներին նվեր է տվել, սյունեցիների հաշվին ադրբեջանցիներին նվեր է տվել։ Դուք հիշում եք Շուրնուխ գյուղ այցելելուց հետո ազգատավ տագանքը կառավարության նիստի ժամանակ հայտարարեց, որ Սյունիքում վերջին 30 տարում տուն չի կառուցվել։ Ոչ ոք այս հանգամանքին ուշադրություն չդարձրեցին։ Այն ժամանակ, երբ որ տագանք Դավաճանը Շուրնուխի կեսը տալիս էր թուրքերին, ինքը եւ իր Դավաճան թիմի ներգացուցիչները զարանցում էին, որ ազատագրական պայքարից հետո եւ Արցախյան առաջին պատերազմի հաջողություններից հետո Շուրնուխցիները սամանը անցել են եւ Ադրբեջանի տարածքում տներ են կառուցել, եւ ոչ թե Շուրնուխի պատմական հայկական, այսպես ասած, տարածքներն են անցել Ադրբեջանին, այլ այդ տարածքները, որոնք ազատ պատերազմից հետո, առաջին Արցախյան պատերազմից հետո անցել էին, ուրեմն մեզ այդտեղ են Շուրնուխցիները տներ կառուցել։ Հիմա հարց է առաջանում, եթե 30 տարի տուն չի կառուցվել Շուրնուխի կես, ինչպես հայտնվեց թուրքերի վերահսկողության տակ։ Հասկանում եք, այսպիսի պրիմիտիվ օրինակներով կարելի է բացահայտել Դավաճան Նիկոլ Փաշինյանի ամբողջ ազգատավ եւ հակահայ գործունեությունը։ Ինչ վերաբերում է սյունեցիների ուրեմն կողմից Դավաճանին դիմավորելուն, շատ նորմալ է, չեմ հասկանում, այսինքն մեր հասարակության ինչ որ մասը բան է, նստած երազում է, որ սյունեցին պետք է շատ ուրախ զվարթ Դավաճան Նիկոլին դիմավորեր, որովհետեւ այսօրվա Կապանի օտանավականից 200 մետր այն կողմ ադրբեջանցիներն են։ Իդեպ ես նույնիսկ չեմ էլ ուզում Նիկոլին եւ Նիկոլին սպասարգող եւ սատարող անձանց զառանցանքները լսել, որ դա Ադրբեջանի տարածք է եղել, դա Ադրբեջանի տարածք չի եղել ու չի էլ կարող լինել, դա մեր պատմական հայկական տարածքն է, դա 15 նահանգներից մեկի տարածքն է, որը անցել է ադրբեջանցիներին, եւ եթե Նիկոլին սպասարգող
մասսանս շարունակի նույն կերպ զառանցել, ապա այդ խուլիգանախմբին, ես նրանց այդ խուլիգաններ եմ համարում, կարաչարգեմ, որպեսի շարունակեն պաշտպանել իրենց սիրելի Նիկոլին, որը ի կադար է ածում Ադրբեջանի բռնապետի բոլոր ծրագրերը. Այսինքն, ինքը ասում էր, որ Արցախը Ադրբեջան է, ինքը մեծ մասամբ այդ իր ծրագիրը արեց Ադրբեջանի բռնապետը, ինքը հիմա ասում է, որ Մեղրին իրենցն է, Զանգեզուրի միջանցքի անում, ինքը այդ Զանգեզուրի միջանցքը անում է այնպես, ինչպես ուզում է, ի դեպ, այստեղ էլ եմ ուզում մի փոքր շեղվեմ, չնայած շեղում չէ, էլի ցանկանում եմ մեր հասարակությանը եւս բացադրել, ուրեմն ազգատավ տագանքը Զանգեզուր այցելելուց առաջ եւ ընթացքում էլ հայտարարություններ էր տարածում, որ եթե ադրբեջանական կողմը ասում է Զանգեզուրի միջանցք, մենք էլ կասենք Նախիջևանի միջանցք կամ Հյուսիս արևմտյան կամ Հյուսիս արևելյան, ինչ որտեղ ադրբեջանական միջանցք, այդպիսի ապուշություններ էր դուրս տալիս, հույսը դնելով այն հանգամանքին, որ կրկին, որ հասարակության մեծ մասը տգետ է, քաղաքականապես տգետ է, բարի բունի իմաստով, այստեղ խնդիրը հետևյալն է. Եթե Դավաճան Նիկոլի մատնան նշած Նախիջևանյան կամ իր նշած Հյուսիս արևմտյան, թե Հյուսիս արևելյան այդ միջանցքները ամբողջությամբ վերահսկվելու են Ադրբեջանի կողմից, եւ այնտեղ որևիցե խաղաղապատ չկա, որևիցե մեկը չի զբաղվելու այդ տարածքների վերահսկողությամբ, ապա Զանգեզուրի միջանցքը կոչվածը, որը Դավաճան Նիկոլի նոյեմբերի 9-ի կապիտուլացիոն ակտի ստորագրության արդյունքում Ադրբեջանը ձեռք է բերել, մենք չենք վերահսկելու։ Հասկանում եք, չէ՞, սրանց այս իշխանության գլխավոր թեզը, որով իրենք առաջնորդում են, սուդը եւ կեղձիկն է, եւ հույսը, որ հասարակության այդ տգետ մասան, որը Դավաճան Նիկոլին սատարում է եւ նրա բերանից ելած ամենի հիմարության հավատում է, բացարձակ չի խորանա եւ չի հարցնի, թե լավ, այդ որ ասում է այդ Նախիջևանի միջանցք, Նախիջևանի տարածքում այլ երկրի ուրեմն ռազմական ուժեր տեղակայվել են, որոնք պետք է վերահսկեն, ասենք թե Մեղրից դեպի Նախիջևան գնացող երկաթուղին եւ այնտեղից դեպի Երևան անցնող երկաթուղին, կամ Երևանից Նախիջևան Ջուլֆայով դեպի Իրան գնացող երկաթուղին ինչ որ մեկը վերահսկելու է, իհարկե ոչ, դա Ադրբեջանի սուվերեն տարածքն է եւ Ադրբեջանը անելու է այդ միջանցք կոչվածով այն, ինչ որ ինքը ուզում է, եւ Դավաճան Նիկոլով ստորագրել է կապիտուլացիան, որովիցե ձևաչափով չի կարող Ադրբեջանի ինչ որ բան պարտադրել, իսկ մեզ կարող են պարտադրել։ Պարտադրի լեզու, այո, Ալիևն է խոսում, չեն տա Զանգեզուրը, կվերցնենք եւ ուրեմն հայտարարություններ, ուրեմն Զանգեզուրը Ալիևը չի կարող վերցնել, որովհետև բոլորն էլ շատ լավ գիտեն, որ Զանգեզուրը կամ մեր Սյունիքի մարզը դա Հայաստանի Հանրապետության մաս է եւ հայ-ռուսական երկու համապատասխան համաձայնագրերով, որոնք ստորագրվել են 1995 եւ 2010 թվականներին, համապատասխանաբար Ռուսաստանը պարտավոր է վերահսկելու մեր տարածքի անձեռնմխելիությունը, ինչպես նաեւ 2010 թվականի ստորագրված համաձայնագրով Ռուսաստանը նաեւ պարտավոր է վերահսկել հայ-ադրբեջանական սահմանի, ինչպես նաեւ հայ-վրացական սամանի անկախտելիությունը, այսինքն այս թեզերը, որ Ադրբեջանը կարող է մեզ պարտադրել, չկա այդպիսի բան, Դավաճան Նիկոլը, էլի եմ կրկնում, մեզ ոչ ոք չի կարող պարտադրել, եւ խնդիրը գիտեք որն է, երբ որ մեր հասարակության ինչ որ մասը, հատկապես Դավաճան Նիկոլին սատարողները, անընդհատ ինչ որ թե Ռուսաստանից պահանջներ են ներկայացնում, այսինքն Ռուսաստանը պարտավոր էր Հայաստան ազատագրել պարսկական լծից, Ռուսաստանը պարտավոր էր Գրիբոեդովի գլխավորությամբ փոխել էթնիկ պատկերը Երևանի խանությունում, որտեղ հայերը փոքրամասնություն էին, հատկապես մայրաքաղաք Երևանում, ռուսները պարտավոր են մեզ համար կառուցել անկախ երկիր, ռուսները պարտավոր են մեզ համար ուրեմն արդյունաբերություն ստեղծել, առելի մեծ ներդրումներ անել, ռուսները հիմա պարտավոր են նաև Նիկոլի կեղտերը մաքրեն, ես չեմ հասկանում սրանց ուզածը ինչ է, եթե իրենք այսպես են մտածում, թող պարզ բացահայտ նշեն, որ գիտեք, մենք առանց ռուսի չենք կարող, մտնում ենք Ռուսաստանի կազմի մեջ, ինչ են ուզում սրանք, Նիկոլը եւ սրան սատարողները, խնդիրը հենց դա է, որ Ադրբեջանը չի հարցակվի Հայաստանի վրա, սա կեղծ թեզ է, եւ ի դեպ ասեմ, որ այս կեղծ թեզը հմտորեն օգտագործվում է նաեւ Դավաճան Նիկոլի կողմից, բայց այստեղ խնդիրը հետեւյալն է,
նույն ռուսական կողմը, որը պարտավոր է հսկել Հայաստանի սահմանների անձեռն մխելիությունը, չի կարող պարտադրել Հայաստանի իշխանություններին իդեմս այս դավաճանի, ով ստորագրեց նոյեմբերի 9-ի կապիտուլյացիան, որբիսի վերջինս չեղարգի այդ կապիտուլյացիան։ Հասկանում եք, հիմա կասեն Ռուսաստանն է արել ամեն ինչը, Պուտինը ասաց, որ ինքը կարտացել է, ի՞նչ, Պուտինը կարտացել է, հետո իսկ պայմանագրի այդ կապիտուլյացիայի ակտի կետերը ո՞ւմ հետ են համաձայնեցվել։ Ո՞ւմ հետ է համաձայնեցվել։ Խնդիրը հենց սա է, եւ հետ վերադառնամ, ուրեմն ձեր հարցին նշեմ, որ շատ արժանի ընդունելության է արժանացել, սյունեցիները իրենց մաշկի վրա են զգացել այս ամբողջ դավադրության հետևանքները, եւ եթե որևիցե մեկը մեղադրում է սյունեցիներին ինչ որ բանի մեջ, ապա կցանկանան, որպեսզի նույն բանը տեղի ունենա իրենց հետ, կցանկանամ ուղղակի։ Ես ցավով պետք է նշեմ, որ մեր ժողովուրդը այդպես էլ ազգ չդարձավ։ Ես բազմաթիվ օրինակներ հիմա կարող եմ բերեմ ներքին թուրքերի, եւ որ ասենք թե նույն ներքին թուրքերը հայտարարում են, որ այո, մենք գրավել ենք այդ տարածքները, կամ ես տեսել եմ հարցազրույց մի տագանք ծերունի Երևանի շենքերից մեկի բակում վերընկած, լրագրողին ասեց՝ քյարքին տալիս են, դա մեր խնդիրը չէ, թող արարածիները մտածեն։ Հասկանում եք, մենք այս ժեխի հետ գործում ենք։ Հասկանալ վստահությունը ո՞րն է, որ եթե թուրքը վերցնի Սյունիքը, հետո Սևանը, հետո Երևանը չի լինելու յուրաքանչյուրի տունը։ Դե հիմա կարևորը նախկինները հետ չվերադառնան, Նիկոլն էլ, այսպես փուլար փուլ ամբողջ Հայաստանը մտցնի թուրք-ադրբեջանական տանդեմի վերահսկողության տակ, թե Նիկոլին սպասարկող որոշ օլիգարխներ էլ իրենց հանդիպումների ժամանակ բացահայտ թուրքական լոբբինգով են զբաղվում, այնպես որ այդ նույն անձինք տգետ մասսան, որը հիմնականում երկրպագում է Նիկոլ Փաշինյանին, որովհետև ես չեմ կարող նորմալ մարդ համարել այն մարդուն, ով երկրպագում է Նիկոլ Փաշինյանին, որովհետև ընդամենը մեկ թեզ կա. Նախկինները հետ չվերադառնան։ Ամեն դեպքում էլ եմ կրկնում, ես ինքս էլ եմ նախկինների դեմ պայքարել, բայց այս իշխանությունը նախկիններից հազարապատիկ ավելի վատն է։ Հազարապատիկ ավելի վատն է, եւ Հայաստանը տանում է կործանման։ Ինչ վերաբերում է իշխանական ուրեմն խմբակցության որոշ հիստերիկների, անմագարտակների, որոշ ուրեմն տգետների ելույթներին, որոնք սյունեցիների ողջույնը Նիկոլ Փաշինյանին վերագրեցին որպես խուլիգանություն, իրենցից լավ խուլիգան չկա, բարի բուն իմաստով իրենք ոտքից գնող խուլիգան են, եւ էլի եմ կրկնում, այդ երեսփոխան կոչվածները, Նիկոլին սատարողները, այդ ուրեմն Էրեկ Ուրիխանյաներ, ինչ էր դա, թող գնան ապրեն Շուրնուխում, թող գնան ապրեն Կապանում, թող գնան ապրեն Դավիթ բեկ գյուղում։ Իտե պետք է նշեմ, որ ադրբեջանցիներին բավական մեծ տարածքներ հանձնելուց հետո, մեր պատմական հայրենիքի տարածքներ հանձնելուց հետո, Սյունիքը կամաց-կամաց հայաթափվում է, եւ եթե որևիցե մեկը երազում է, որ ինքը ապրելով Երևանում, Գյուղում, Վանաձորում կամ Հաստանում, Աբովյանում վաղնուսոր անձեռն մխելի վիճակում է լինելու, եւ թուրքը իրենց չի ասելու, չարաչար սխալվում են։ Մեզ ոչ ոք որևիցե երաշխիք ոչ մեկը չի տալու, որ մենք ունենալու ենք անկախ պետություն։ Մեր այսպիսի կոպիտ սխալների մորթապաշտության ժողովրդից ազգ չդառնալու հետևանքն է, որ ունենալով 360 000 քառակուսի կիլոմետր պատմական հայրենիք, որտեղ մենք ձևավորվել ենք որպես ազգ, այսօրվա դրությամբ ծվարվել ենք 30 000 քառակուսի կիլոմետրի վրա, եւ մեկը չկա այս ժողովրդի մեջ, որ ասի թե լավ, այդ 12000 քառակուսի կիլոմետրը մենք ինչպես կորցրեցինք։ Չէ՞ որ պատերազմի արդյունք հետևանքով մենք կորցրել ենք ընդամենը 2.5-3000 քառակուսի կիլոմետր էլ Ադրբեջանը չես դավթե, բայց 9.5-10000 քառակուսի կիլոմետրը ինչպես հայտնվեց Ադրբեջանի ձեռքում։ Հասկանում եք, Նիկոլին երկրպագողները, ժեխը եւ փթիրը առաջնորդվում են Նիկոլի կեղծ թեզերով, եւ ասենք դրան սպասարկող լրատվամիջոցներով, ովքեր ասենք թե նույն Բայդենի կողմից հայոց ցեղասպանության ընդունումը տեսակ ինչ վերնագրեր են տնում, ասենք Բայդենը թուրքերին քշեց Արևմտյան Հայաստանից, եւ այդ կների կարգավորության համար անասունությունը դիտում է 150 000 մարդ 3 օրում, եւ մոտավորապես 4000 անասուն, բարի բուն իմաստով, ելի կներեք իմ կոպիտ
պարապաշարի համար, բայց իրերը իրենց անունով պետք է նշենք, դրան հավանում են։ Եվ եթե որևիցե մեկը մտածում է, որ այնպես է հարց բարձրացնում, ինչու հասարակությանը չի հետաքրքրում, ոնց կորցրեցինք այդքան տարածքներ։ Դե ես գիտեք, այդ հարցը բարձրացնում եմ այն խավի համար, ով գոնե պետական մտածելակերպ ունի եւ հասկանում է, թե մենք ուր ենք գնում։ Հիմա ես որպես պատմաբան հասկանում եմ, թե միջնադարում կամ ավելի ուշ նոր երկրագույն ժամանակաշրջանում ինչու ուրեմն այս տիպի մարդկանց չէին թույլ տալիս ընտրելու եւ ընտրվելու, որտեղ երևի թե շատ լավ հասկանում են, որ այդ մասը տանում է երկիրը կորձանման։ Հիմա երկիրը փրկել է, պետք է հենց այս մասսայից, հասկանում եք, հենց այս մասսայից պետք է փրկել երկիրը, որովհետեւ մեր հասարակության մեծ մասը, ցավով պետք է նշեմ, ժեղ է, փթիր է եւ արձակ ազգակործան, ուրեմն քաղաքականություն է վարում։ Ուզում են վիրավորվեն, ուզում են չվիրավորվեն։ Էլի եմ կրկնում, մենք գնում ենք դեպի կործանման։ Եթե հանգարց Նիկոլ Փաշինյանը վեր արտադրվի, Հայաստանի երրորդ հանրապետության վերջի եկեք։ Սպասվում են արտահեր խորհրդարանական ընտրություններ։ Կարծես այլևս ուրվագծվում է, թե քաղաքական որ ուժերն են ներդրելու պայքարի մեջ, սակայն մինչև բուն արտահեր ընտրությունների մասին խոսելը սպասվող, պարոն Համբարյան, չգիտեմ դուք տեսաք թե ոչ, օրերս իմ քայլական պատգամավոր Ռուբեն Ռուբինյան այսպես հարց էր ուղում Արարատ Միրզոյանին, որտեղ է խորհրդարանական ընդդիմությունը, եւ այդ հարցերում ես կար հեգնանք, կար արհամարանք, որ գալիս գրանցվում, գնում են աշխատավարձ ստանում, սա արդյոք պատասխան է չէ խորհրդարանական ընդդիմության այս ամիսներին իրենց որթեգրած կեցվածքի համար, եւ այսօր իրենք իշխանության ներկայացուցչից այսպես ստանում են այդ արհամարանքն ու հեգնանքը, որ որոշեցին մտնել այն խավի մեջ, որը առաջ քաշեց գործող իշխանությունը։ Որոշ չափով համաձայն եմ ցեզ հետ այն առումով, որ նույն խորհրդարանական ընդդիմությունը բացարձակ պետք չէր, որ Դավաճան Նիկոլին ազգային ժողովի ուրեմն դալիջում դիմելուց դիմեր պարոն, ինքը ով է, որ պարոնը լինի, թուրքի կողմից նսեմացված, թուրքի կողմից ամեն օր նվաստացվող տգետ թերուս Դավաճան Սդախոս կեղծարարի մեկը, ով չգիտի դրան, ինչ պարոն, այ երբ որ իրենք Նիկոլին դույով դիմեին կամ Դավաճանով դիմեին, հիմա այդ Ռուբեն Ռուբինյանը եւ Օմեգա Արարատը, որը մինչեւ հիմա էլ չբացահայտեց, թե ինքը իրականում ինչ է եղել, ով է եղել ԱԱՑ-ի համար, չէին հեգնի։ Հասկանում եք, հենց սրա համար։ Ինչ վերաբերում է ընդդիմության կեցվածքին, շատ դեպքերում ես ընդդիմադիրներին չեմ մեղադրում, ինչի համար, որովհետև ընդդիմությունը շատ փոքրամասնություն է ազգային ժողովում, եւ ամեն դեպքում ինչ հարց էլ բարձրաձայնի, միևնույն ընդդիմադիրների կողմից բարձրաձայնված հարցերը լուծում չեն ստանում։ Հասկանում եք, եթե ազգային ժողովում տոն են տալիս խլնքագետ Լենա Նազարյանը իր տարատեսակ տգետ մտքերով, հասկանում եք, եթե մի մարդ կանգնում է ազգային ժողովում պաշտպանության նախարարին, բացադրում է կնոջ եւ տղամարդու տարբերությունը եւ ասում է, որ կինը երեխայի ունենալու, այստեղ ասենք ինչի մասին է խոսքը, Արտի Դավոյան, ասենք թե նույն են տարատեսակ, ասենք թե մի հատ նոր պատգամավոր են ստացել, տարիքով մեծ մարդ է, ամոթել է այդ մարդու ընտանիքը, կոնե մի փոքր եթե ամոթ ունենա, այդ մարդուն ազգային ժողով չեն ուղարկի, ասենք մարդը ելնում ազգային ժողովի անդամից, ասում է մենք չենք պարտվել, մենք զինա դատար ենք կնքել, իա իրոք այդ որտեղ ես կնքել, կա Ֆյուրեր Նիկոլա դե ընդունում, որ ինքը պարտվել է, ինչի մասին է խոսքը, հասկանում եք, ազգային ժողովում ինտելեկտուալ պատգամավորների թիվը, հատկապես գործող իշխանության ֆրակցիայում, սարսափելի ցածր է, այդ ինտելեկտուալ չկա էլ, ես այդտեղ մարդ չեմ տեսնում, եւ հիմա այսպես նրանք իրենց թվով ուղղագիորեն ճնշում են ընդդիմությանը, ես էլ եմ կրկնում, երկու ստեկել մեղավորություն կա, որովհետեւ էլի եմ կրկնում, ընդդիմությունը պետք է պարոնով չդիմի ընդհանրապես այդ կապիտուլյանտ Դավաճանին, իսկ նրանք էլ իրենց թվականակով անում են այն, ինչ որ իրենք ուզում են, մեր քաղաքական դաշտում ուղղակիորեն ապաթի վիճակ է, իսկ ազգային ժողովը բացարձակ չի արդացոլում հասարակության քաղաքական նախասիրությունները եւ նախընտրությունները, սա սպասելի է,
Որովհետև Նիկոլ Փաշինյանը լինելով սդախոս խապեց նախկին իշխանություններին եւ որ հայտարարեց որ Հայաստանում արդահերթ խորհրդարանական ընտրությունները պետք է տեղի ունենային հեղափոխություն կոչվածից իսկ իրականում իշխանատեղափոխությունից 1 տարի անց բայց դուք տեսաք ինքը շատ լավ հասկացավ որ այդ հեղափոխականը իբրև կարող է նստել եւ ինքը ընտրություններում չստանալ պարզ մեծամասնություն այդ իսկ պատճառով խապելով նախկիններին ժելով իր խոստումը 2018 թվականի դեկտեմբերին ինքը կազմակերպեց ընտրություններ եւ իրոք սա բոլոր տեղերում է այդպես հետհեղափոխական ուրեմն գործընթացներ անցնող երկրում եթե դու շատ արագ հեղափոխություններից հետո կազմակերպում ես ընտրություններ ապա դրանց արդյունքները շատ կարճ ժամանակահատվածում արդեն չեն արդացոլում հասարակության մոտ քաղաքական այսպես ասած նախասիրությունների իրական պատկերը եւ հիմա մենք ունենք այդպիսի ազգային ժողով բարի բունի մաստով սպասելի է հաշիառելով նաև այն հանգամանք որ դուրսող իշխանությունները ներկայացող ազգային ժողովի պատգամավորների մեծ մասը բացարձակ իրենց տեղում չեն Հայաստանի Հանրապետությունը ճգնաժամային վիճակում է եթե ուրեմն ազգային ժողովում իրավական հարցերով զբաղվում է ռադիոֆիզիկայի ֆակուլտետ ընդունված բայց 10 տարի Երևանի պետհամասարանում սովորած եւ անհայտ ֆակուլտետ ավարտած մեկը այն գիտեք արդեն մասին Հովակիմյան ազգանունը մենք էլ ուր ենք ումից ինչ ենք պահանջում հասկանում եք ասել եմ նույն արդակին հարաբերությունների հանձնարարում նախագահ Ռուբեն Ռուբինյանն է դուք ասել եք այդ երիտասարդի արդաբերած նախադասություններից որևիցե բան հասկանում եք ոնց որ Google թարգմանիչով թարգմանես անգլերենից կամ ռուսերենից հայերեն ինքը չի կարող նորմալ հայերեն խոսել հասկանում եք Հրեշ Անդոն Գյումրին ըստ Գյումրիում տարածված լուրերի թալանած բազմաթիվ ձեռնարկություններ թալանած անձը նախին չէ հիմա ինչ-որտեղ պաշտոն է զբաղեցնում ուրեմն ազգային ժողովում ես հուսով եմ դրան որ տեսեմ Գյումրիում մի երկու հարց կդամ իր շատ ակտիվ մասնակցությանը նախկինների օրոք Շիրակի մարզի pedagogan բուհերի ընդունելության քննությունների արդիվ որտեղ շատ լավ մանրամասներ գիտեմ որ եկավ այստեղ կփորձեմ նաև տեսնել եւ մի քանի հարցեր տալ թե այդ ընդունելությունը ինքը ինչպես է կազմակերպում եւ հիմա այդ զանգվածը նախկիններից ով եկել է այստեղ ասեն նույն Գագիկ Ջահանգիրյանը այդ Նիկոլին երկրպագող այդ մասան ժեղը եւ փթիրը չգիտեմ Գագիկ Ջահանգիրյանը ով է եղել չգիտեն 95-96 թվականի արդահերթ կներեք խորհրդարանական ընտրությունների սամրադրության ընդունման կամ 96 թվականի սեպտեմբերի 22-ի նախագահական ընտրություններում Գագիկ Ջահանգիրյանը ինչ դերակատարություն է ունեցել ուրեմն արդյունքների պահով եւ ինչեր է արել կամ չգիտեն իր ուրեմն անմիջական միջամտությունը մադաղիստի գործի վերաբերյալ հարցում, որ հիմա էլ ինքը շարունակում է պնդել, որ եթե երեք անմեղ տղաները իրենք են հենց մարտասպանները։ Հասկանում եք, այսպիսի մարտիկ կամ ասենք ինձ ուղակի զարմանք, այսպես ասած, զարմացրեց բուրնաշը։ Պատկերացում եք, չէ՞, անձը Արշոտ Աղաբաբյան ինքը կարող է բացատրել, ինչով է ինքը ստացել այդ Հրազդան մարզադաշտը, խորհրդային միության երրորդ մեծությամբ մարզադաշտը Մոսկվայի Լուժնիկի Կիևի Դինամոյից հետո։ Այդ ինքը իր բուֆետ չի քալով տա առավ, այդ ինքը կարող է մոռացել կամ չգիտի թե Շիրակի մարզում ինքը ինչ համբավ ունի։ Ուզում է մանրամասնեմ ընտրություններում ինչով է զբաղված։ Այդ ընդրակաշարքների բաժանումը իրենից է եկել։ Նախկիների դաբրով էր ինքը այստեղ 5000 դրամ բաժանելով ըստ տարածված լուրերի, ըստ Գյումրիում շրջանառվող լուրերի, ուրեմն ընտրություններում անցնում։ Եվ մենք գնում ենք, այսպես մտել ենք նախընտրական փուլ, սպասվում են խորհրդարանական ընտրություններ արտահերթ, կարծես ուրվագծվում է այն ուժերը, որոնք պայքարի մեջ են լինելու։ Կա կարծիք, որ պայքարը երկու բևեռի է լինելու՝ Նիկոլ Փաշինյանը մյուս կողմում Ռոբերտ Քոչարյանը։ Երկու օր առաջ հանրապետական խոսակցությունը հայտարարեց, որ մասնակցելու է հայրենիք խոսակցության հետ։ Ընդհանուր ինչպիսի ընտրություններ են մեզ սպասվում, որն է լինելու այս ամենի հանգուցալուծումը։ Ամեն դեպքում երեկվա հայտարարությունը ՀԿ-ի այն մասին, որ իրենք եւս մասնակցելու են ընտրություններին, մի փոքր փոխեց
ընտրությունների ձևաչափը չեմ ասի, թե հանրապետականները շատ շատ մեծ ցայներ ունեն, բայց ամեն դեպքում հանրապետականները ունեն ուրեմն ընդրազանգված, որը հիմնականում պայմանավորված է նախկինում հանրապետական կուսակցության կամ ներկայում էլ ինչու ոչ խոշոր ուրեմն ձեռնարկատերերի, խոշոր սեփականատերերի առկայությամբ, որոնք կարող են ազդել ընտրությունների արդյունքների վրա։ Ինձ թվում է հենց սրանով էր պայմանավորված, որ Սերժ Սարգսյանը փորձեց երկպևեր ընտրությունները, ինչպես դուք նշեցիք, եռապևեր դարձնել։ Իհարկե մի փոքր կասկածում եմ, որ եռապևեր կլինի, ավելի շատ 2.5 պևեր ավելի շատ, որովհետև նույն հասարակությունը չի մոռացել Սերժ Սարգսյանի կառավարման 10 տարիները, որոնք ես համարում եմ շատ անհաջող տարիներ։ Մենք ուրեմն ես ասած ճահճացած վիճակում էինք գտնվում այդ տարիներին, ոչ տնտեսության մեջ ինչ-որ թե բարեփոխումներ, հասարակությունը միշտ դժգոհ էր, ամեն դեպքում փորձ է կատարվում հիմա ուրեմն տարբեր ձևաչափերով մասնակցել այդ ընտրություններին, հույս ունենանք, որ մեր հասարակությունը մինչև ընտրությունները այդ ինքնախապեության և ինքնաոչնչացման ուրեմն գծից կհրաժարվի և կգնա և կընտրի իրոք այն տեխնազուին, որը բացարձակ կապ չունի այս իշխանության հետ։ Ես ինչի եմ սահադուկ ասում, որովհետև Նիկոլ Փաշինյանն էլ այդքան հիմարը չէ, ամեն դեպքում ինքը բավական լավ տիրապետում է ուրեմն այդ ընդդրական տեխնոլոգիաներին, կփորձի հիբրիդային կուսակցությունների միջոցով, որոնք կլոնային, այսպես ասած, կլոն կլինեն ԿՊ-ին մասնակցել և նրանց միջոցով էլ ընդցայներ տանել այն մասայից, որը նախկիներից դժգոհ է, որ հետագայում ազգային ժողովում միավորվի նրանց հետ և ձևավորի իշխանություն, սա է իրականությունը։ Ամեն դեպքում ես ասեմ, որ ողջունում եմ ՀԿ-ի ակտիվ մասնակցությունը այս ընտրություններում, գոնե այն պահով, այն առումով, որ իրենք իրենց ընդրազանգվածին դժտեն գնալ ընտրության, որովհետև էլի եմ կրկնում, չգնալը ընտրության ամենաձեռնտուն է այս իշխանությանը։ Նրանք շատ ուրախ կլինեն, որ ընտրություններին շատ քիչ անձինք մասնակցեն, որովհետև իրենք գիտեն, որ իրենց երկրպագողները, նիկոլականները, իշխանամետները, ժեխը և փտիրը պարտադիր գնալու է, որ իրենց ուրեմն թերուս առաջնորդին ընտրի։ Շատ մասսակա, որ նախ հիմա կողմնորոշված չէ, երկրորդն էլ շատերը չցանկանալով այս իշխանությանը տեսնել որպես Հայաստանի ապագա իշխանություն, նաև չեն ցանկանում նախկիններին տեսնել, և հիմա նրանց ուրեմն ուղղորդելու ժամանակն է, որպեսզի ամեն դեպքում գնան և ինչ-որ քաղաքական ուժ ընտրեն, որը աֆիլացված կամ որից է կապ չունի գործող իշխանությունների հետ։ Ինչպես նաև պետք է շատ զգույշ լինենք այն առումով, որ կեղծ ընդդիմադիր ուժեր կարող են իհայտ գալ, ինչպես ես նոր նշեցի, ինչպես նաև ուժեր, որոնք չեն էլ թաքցնում, որ ապագայում մեծ հաջույքով կհամագործակցեն, ասենք, նույն ԿՊ-ի հետ, որը երկիրը տարավ կապիտուլյացիա և ոչնչացման բարի բուն իմաստով։ Իսկ այդ երկբևեր պայքարը Ռոբերտ Քոչարյան, Նիկոլ Փաշինյան իրատեսական է արդյոք։ Իհարկե իրատեսական է, նախ ամենառաջինը բերեք նշենք, որ այս պահի դրությամբ ամենաուժեղ տեխնադուն ընդդիմադիրների միջից հենց Ռոբերտ Քոչարյանն է։ Ցույց տվեք ինձ մեկ այլ քաղաքական գործչի, ով կարող է այս պահի մասին է խոսքը, ես չեմ ասում վաղը չեմ իսօրվա, որովհետև կարող են այլ անձինքել, ովքեր բավական այսպես ասած մեծ դիրք ունեն, դուրս գալ Թատերաբեմ և հայտ ներկայացնել ընտրություններին, այս պահին այդ ունենք, և իրոք այս պահին էլ եմ կրկնում, միակ տեխնադրում Ռոբերտ Քոչարյանը, ով կարող է խնդիրներ ստեղծել Նիկոլ Փաշինյանի և նրա թիմի համար։ Մյուսների պարագայում մի փոքր կասկածներ ունեմ, բայց դեռ կա ժամանակ, դեռ կան ուրեմն այսպես ասած փոփոխությունների հնարավորություններ քաղաքական դաշտում, նախընտրական այս գործընթացների դեռ չի սկսվել, և տեսնենք, թե ովքերի հայտ կգան և ինչ ֆորմատով նրանք կմասնակցեն այս ընտրություններին։ Ամեն
դեպքում մեր հասարակությունը պետք է մեկ բան հասկանա, որ այս ընտրություններում որոշում է Հայաստանի ապագան։ Եթե իրենք այդպես նեղ կարծրատիպային դրսևորումներով հանդես եկան, որ չենք ուզում նրանց, չենք ուզում սրանց, թող կործանվի երկիրը, թող կործանվի, ինչ ասեմ, եթե հասարակությունը կդում է, որ մեզ էլ անկախ երկիր պետք չէ, թող կործանվի, ամեն դեպքում Նիկոլ Փաշինյանը բացարձակ չի էլ թաքցնում, որ ինքը երկիրը տանում է կործանման, որովհետև մեր տարածաշրջանում մենք ունենք ցավոք սրտի երկու ընտրություն, հատկապես հաշվի առնելով նաև Հայաստանի աշխարհագրական դիրքը և գործընթացները, այն մասան, ով երազում է, որ մեր կողքին պետք է կանգնի ԱՄՆ-ն կամ Եվրոպան, այդպես երազի մեջ էլ կմնան, որովհետև բազմից է ապացուցվել, հատկապես առաջին համաշխարհային պատերազմից հետո, որ մեր տարածաշրջանում Եվրոպան գործում է իր դաշնակիցների և նույն ԱՄՆ-ն էլ գործում է իր դաշնակիցների և, այսպես ասած, կողմնակիցների միջոցով։ Եվ եվրոպացիների և ամերիկացիների համար մեր տարածաշրջանում կա հիմնականում երկու դաշնակից, դա Իսրայել և Թուրքիան, Իսրայելն է և Թուրքիան է, և որևից է մեկը թող չի երազի Հայաստանի Հանրապետությունում, որ երկուսու կես լավագույն դեպքում 3 միլիոն բնակություն ունեցող պատշաճ աղքատ Հայաստանի պատճառով Ամերիկայի Միացյալ Նահանգները կամ Եվրոպական ինչ-որ երկիր խնդիրներ կստեղծեն Թուրքիայի համար, չկա այդպիսի բան և չի էլ լինի։ Այնպես որ այս հասարակությունը, ով հիմնականում ապրում է խոպանի գումարներով և 95%-ով Հայաստան մտնող տրանսֆերները, գիտեք, Ռուսաստանից, հետո շատ լավ գիտենա, թե իր ընտրությամբ ինքը ում է սատարելու։ Նիկոլ Փաշինյանը բազմից է ապացուցել, որ ինքը արևմտյան պրոյեկտ է, և ինքը գալիս է իշխանության մեկ նպատակով Հայաստանում դուրս շպրտել Ռուսաստանը Հայաստանից, բայց իր մոտ չստացվեց, որտեղ ռուսները քայլցիով արեցին և թույլ չտվեցին, որպեսզի ինքը ամբողջ Արցախը սկուտերի վրա նվիրի Ադրբեջանին։ Բոլորն էլ շատ լավ գիտեն, որ Ռուսաստանը իր դիրքերը պահպանում է հիմնականում այն երկրներում, որտեղ կան ազգային միջյան կամ տարածքային կոնֆլիկտներ հարևանների հետ։ Մոլդովան ձերբազատվեց Ռուսաստանի ազդեցությունից, կորցրեց մեծ ծնեստրը։ Ուկրաինան ձերբազատվեց Ռուսաստանի ազդեցությունից, կորցրեց Ղրիմը և Դոնբասը։ Վրաստանը ձերբազատվեց վերջնական ռուսական ազդեցությունից, կորցրեց հյուսիսային, հարավային Օսիան և Աբխազիան։ Իսկ մենք ռուսական ազդեցությունից ձերբազատվելու համար պետք է կորցնենք Արցախը։ Նիկոլը համաձայնել էր այդ ծրագրի հետ, բայց ինչպես տեսանք, շատ հետաքրքիր գործընթացներ տեղի ունեցան, և եթե ուշադրեք, Ադրբեջանի նախագահ պատահական չէ, որ անընդհատ հայտարարում է, որ ինչպես կարող էր Շուշիի մոտ հայտնվել Իսկանդեր M-ի ոչ, ուրեմն, էքսպորտային, այսպես ասած, հրթիռը, ինչպես է հայտնվել այդտեղ, կամ դուք հիշում եք ադրբեջանական ԶԼՄ-ներից, և ինչու ոչ նաև մերոնք էլ ասեցին, որ ինչ-որ թե հարվածներ են եղել Բաքվի շրջակայքին, և շատ արագ այդ ինֆորմացիան թաքցվեց։ Հիմա այստեղ հարց է առաջանում, իրականում ով է դահարվածել և ով է պարտադրել Ադրբեջանին դադարեցնել ռազմական գործողությունները։ Իհարկե ես համոզված եմ, որ դա Նիկոլ Փաշինյանը չի եղել, որովհետև Նիկոլ Փաշինյանի գլխավոր նպատակը ամբողջ Արցախ Ադրբեջանին նվիրելն էր, և ընդամենը օրեր անց այդ ամենում ռուսներին մեղադրելը և ռուսական 102-րդ ռազմապազան Հայաստանից քշելն է եղել, ինչպես ինքը պարտավորվել էր անել իրեն Հայաստանում 2018 թվականին իշխանության բերած ուժերին, բայց հավելին, այդ ինչպես ասում են, աղվեսը երկու, ուրեմն, թափով ընկավ, այսպես ասած, թակարդը, և մեկ ռուսական ռազմապազայի փոխարեն մենք հիմա ունենք երկրորդը, իհարկե նա Ստեփանակերտում տեղակայվածը կոչվում է խաղաղապահ ուժեր, բայց բոլորն էլ լավ գիտեն, որ դա երկրորդ ռուսական ռազմապազան է, այնպես որ եթե այս թեմային անդրադառնանք շատ երկար է, սա այստեղ այլ հարց է։ Ես ասեմ, քանի որ մենք վերջում այսպես անդրադարձ արեցինք պատերազմի և դրա արդյունքների,
Արայիկ Հարությունյանը օրերս ասաց, որ 94 թվականի հրադադարից հետո բանակցային սեղանին ունենալով Հայաստանի եւ Արցախի համար ոչ լավագույն, բարենպաստ պայմաններ, Հայաստանի եւ Արցախի ռազմական ու քաղաքական ղեկավարությունը այն չի կարողացել օգտագործել ինպաստ Հայաստանի եւ Արցախի։ Շատ կարճ, պան Համբարյան, ձեր արձագանքը Արայիկ Հարությունյանի այս հայտարարությանը, ըստ էության նորից մեղավոր են նախկինները։ Ուրեմն այս անձից ավելի շատ եմ զզվում, քան որևիցե մեկից։ Սա Նիկոլի, ուրեմն Արցախյան կլոնն է, ավելի զզվելի կերպարով։ Ուրեմն Արայիկ Հարությունյանը նախ լինելով երկրի նախագահ, կրկին հիմարություններ է դուրս տալիս, չհասկանալով, որ ամեն իշխանություն պարտավոր է պատասխանատու է իր կառավարման տարիներին տեղի ունեցածի համար։ Հիմա ես ցավոք սրտի էլի ուզում եմ օրինակ վերեմ մեր հարևան երկրներից կամ այլ երկրներից, ասենք 48 թվից ի վեր Իսրայել պետությունը պատերազմի մեջ է իր հարևանների հետ։ Հիմա օրինակի համար Իսրայել պետությունը պատերազմի եւ պարտվում է, ասենք որևիցե մեկի մտքից անցնում է, որ ասենք Բենյամին Նատանյահուն մստի եւ ասի, որ ամեն ինչում մեղավոր են, ասենք Դավիթ Բենկուրյոնը կամ Գոլդա Մեյերը, որովհետեւ եթե նախկինում իրենք ընդունեին ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի կողմից ընդունված բանաձևերը, մենք հիմա պարտություն չենք կրի։ Կամ 49 թվի հունվարի 1-ից ի վեր Բրիտանական Հնդկաստանը բաժանված է 3 մասի՝ Բանգլադեշի, Պակիստանի եւ Հնդկաստանի։ Պակիստանի եւ Հնդկաստանի միջև 49 թվականից ի վեր Ջամու եւ Քաշմիր նահանգի համար գնում է պատերազմ։ Հիմա ասենք, եթե այդ պատերազմում Հնդկաստան օրինակի համար պարտվի, Հնդկաստանի վարչապետ Մոդին, հա, պետք է նստի ասի ամեն ինչում օրինակի համար մեղավոր էին ով, ասենք օրինակի համար Ինդիրա եւ Ռաջիվ Գանդիները, որովհետեւ եթե 80-ական թվականներին իրենք ընդունեին կամ 70-ական թվականների կեսերին ընդունեին առաջարկը, ապա ամեն ինչ նորմալ կլիներ։ Լավ, այս Արայիկ Հարությունյան կոչված տհասը որքան պետք է այսպիսի անասունություններ կները կարդացած համար դուրս տալ։ Լավ, սա չի հասկանում, որ նախկինները պատասխանատու են իրենց կառավարման տարիների համար, եւ ի դեպ պետք է նշեմ, որ ինքներ եղել է Արցախի նախագահ, ճիշտ է, բա ինքը նախկինների օրոք վարչապետ է եղել, այո, ինքը որպես երկրի վարչապետ, Բակո Սահակյանի մոտ աշխատած վարչապետ, բա իս իր տարատեսակ ապուշ մտքերը ինչի՞ չէր արդահայտում։ Այդ որ ինքը 44 օր առանց ամոթի, ցինիգաբար սուրճը ձեռքին, եւ որ մենք արդյունքն էինք կրում մեկը մյուսի հետևից, սուրճը ձեռքին ֆոտոսեսիաներ էր անում, այդ որ ինքը ցինիգաբար ցանկացել էր պատերազմի վերջին օրով Ստեփանակերտը հանձնել ըստ իր կապիտուլյանտ, ուրեմն գործընկերոջ Հայաստանյան, բայց ինչպես լուրերն են պտտվող լուրերի ռուսները չեն թողել տա նրան անելու, և ուրեմն դատարեցվել են ռազմական գործողությունները, այդ ինքը դրանց մասին ինչի չի պատմում։ 44 օր Արայիկ Հարությունյան կոչված տագանքը Նիկոլ Փաշինյանի հետ համատեղ խապեց Հայաստանի հասարակությանը, և ինքը հիմա իրեն բարոյական ուրեմն իրավունքները վերապահում, որպեսզի քննադատի ինչ որ մեկին։ Ուրեմն նախկինները ժառանգաբար իրենց փոխարինողներին թողել են բանակցային, ոչ մի բանակցային գործընթաց, որովհետև նախկինները պատասխանատու են եղել իրենց կառավարման տարիներին բանակցությունների համար։ 2003 թվականին, երբ որ Ադրբեջանում իշխանության եկավ Իլհամ Ալիևը, ինքը շատ պարզ ասեց. Այո, իմ հայրը բանակցել է, բայց ես բանակցային գործընթաց սկսում եմ զրոյից։ Նույնն էլ Արայիկ Հարությունյան կոչված տագանքին հիշեցնեմ, որ նույնն էլ անում էր Նիկոլ Փաշինյանը։ Եթե ինքը մոռացել է կամ մտածում է, որ Հայաստանյան հասարակության մեծ մասը իր նման տագանքին կարող է հավատալ կամ Նիկոլապաշ ժեխու փտիր է, սխալվում է։ Մենք բոլորս հիշում ենք Դավաճան Նիկոլի 2020 թվականի մայիսին ազգային ժողովի ամբիոնից արտահայտած մտքերը, որ ինքը ինչ ուզենա կբանակցի եւ ում հետ ուզենա կբանակցի, կամ լրագրողների հարցինի պատասխան հայտարարածը, որ ինքը բանակցում է իր սեփական կետից, եւ դա շատ նորմալ է, այո,
որովհետև Նիկոլ Փաշինյանը որևիցե բան, բանակցային գործընթացում ժառանգություն չի ստացել Սերժ Սարգսյանից։ Իդեպ այն բոլոր կեղծ թեզերը, իդեպ մենք այս թեմային անդրադարձել ենք, որ ասենք ինչ որ Ադրանյան փաստաթուղթ կա, ինչ որ մեղրի միջած կա, դա ամբողջ կեղծ թեզեր են, որևէ փաստաթուղթ չկա։ Կազանում տեղի ունեցած բանակցությունները ավարտվել են անհաջողությամբ եւ որևէ փաստաթուղթ չի ստորագրվել։ Եթե մենք փաստաթուղթ անվանում ենք ինչ որ թուղթ, որը պարտավորեցնում է Հայաստանին գնալ ինչ որ քայլերի, այդպիսի փաստաթուղթ 1994 թվականի մայիսից ի վեր մինչև 2020 թվականի նոյեմբերի 9-ի լույս 10-ի գիշերը որևէ մեկը չի ստորագրել, եւ ոչ Լևոն Տեր-Պետրոսյանը ինչ որ ժառանգություն թողել Ռոբերտ Քոչարյանին բանակցային գործընթացում, ոչ Ռոբերտ Քոչարյանը բանակցային գործընթացում ինչ որ ժառանգություն թողել Սերժ Սարգսյանին, ոչ է Սերժ Սարգսյանը Նիկոլ Փաշինյանին, եւ Դավաճան Նիկոլը դա բազմից ասել է, որ ինքը բանակցությունները սկսել է իր սեփական կետից։ Այդ տգետ ուրեմն գրառումները, որ ինքը անում էր, որ 2011 թվականից ի վեր չգիտես ինչ պարտավորություն, չկա այդպիսի բան։ Ինքը այդ կեղծիկների միջոցով ցանկանում է չկմեղանալ եւ պատերազմում կրած պարտության համար մեղադրել չգիտես ում հիմնականում նախկիններին, հաշվի առնելով այն հանգամանքը, որ հայաստանյան հասարակության մեծ մասը քաղաքականապես տգետ է, քաղաքականապես անգրագետ է եւ չի հասկանում ուրեմն ինչ բան է փաստաթուղթը, ինչ բան է պարտավորություն, ինչ բան է բանակցային գործընթացը։ Եվ Դավաճան Նիկոլը եւ Նիկոլի սպասարկողները, այդ թվում նաեւ Արայիկ Հարությունյան կոչված լայթ կապիտուլյանտը, այդ հանգամանքը հաշվի առնելով իրենք ուրեմն այս թեզը անընդհատ առաջ են մղում։ Էլիեմ կրկնում, ինքը եղել է վարչապետ, եթե նախկինների օրոք ինչ որ անհամաձայնություն է ունեցել, թող արդահայտեր։ Ինչի համար է արդահայտում։ Մի հատ հարց ունեմ այդ տագանքին։ Պատերազմից առաջ զզվելի իր տեսքով վեր էր ընկել ՀՄԳ-ի տաղավարում եւ ստորաբար կեղծում էր, որ եթե 2016 թվականի ապրիլյան պատերազմի ժամանակ Արցախյան օդը բաց եղել, հիմա փակ էր։ Փակ էր։ Այդ բայրակտարները, որ հարյուրներով մխրճվում էին մեր զինվորներին տեղափոխող Ուրալ մեքենաների մեջ եւ հարյուրներով զինվորներ էին վառվում, բա այդ տանկերի վրա, որ ընկնում էին եւ ամբողջ, ոչ միայն տանկ, այլ նաեւ տանկի մեջ գտնվող էկիպաժներ ամբողջությամբ մոխրանում, այդ ինքը որտեղ էր, այդ ինչ չէր փակում։ Ստոր Արայիկ, փակ էիր, ասում էր զառանցում էիր օդը, փակ է, բա ինչի փակ չէ։ Արայիկ Հարությունյանը նաեւ պետք է պատասխանտա, ով էր ԼԼԹՊ-ի օպերացիայի հեղինակը։ Տագանքը եղել է բունկերում եւ Սամվել Բաբայանի հետ համատեղ այդ օպերացիան իրանք են մշակել ըստ տարածվող լուրերի։ Ինքը պատասխան պետք է տա տարբեր տվյալներով 600-700 զինվորների սպանության համար։ Ինչի համար էին այդ բլուրը ազատում, որ ցույց տային, որ նախկինները բան էին արել, հա, չագիտավոր նվիրել էին Ադրբեջանին, ինչպես իրենք էին ասում, իրանք էլ ետ էին բերում։ Իսկ դուք գիտեք, որ շատ-շատ մասնագետներ հենց այդ ԼԼԹՊ-ի օպերացիայի անհաջողությամբ են բացադրում հարավային ուղությամբ մեր պաշտպանական ուրեմն դիրքերի սարսափելի թուլացումը եւ ադրբեջանցիների կողմից այն ճեղքելը եւ մինչեւ Շուշի հասնելը։ Արայիկ Հարությունյանը այս ամեն ինչի համար պատասխան է տալու։ Արայիկ Հարությունյանը 44 օր ամբողջ հասարակությանը խապել է համատեղ Նիկոլ Փաշինյանի իշխանության հետ եւ առանց ամոթի զառանցում է, որ ընդդիմադիրները չէին թողնում, որ իրենք պատերազմը կանգնեցնեին։ Լավ, մի հատ հարցում եմ տալու։ Ընդդիմադիրի իշխանություն ունի, ժողովուրդը ձեզ է ընտրել իշխանություն, դուք եք պատասխանատու տեղի ունեցող գործընթացների համար, ի՞նչ ընդդիմադիրներ։ Եվ այսպիսի տագանքների միջոցով, ինչպես ասենք նույն Արայիկ Հարությունյանն է, Նիկոլ Փաշինյանի Արցախյան կլոնը, ինչպես ես ասում եմ, Ստեփանակերտ համատիրության ղեկավարը, այսպես մանիպուլյացիաների են դիմում եւ առանց ամոթի սեփական մեղքերը քավելու, ընդունելու փոխարեն ինչ որ զառանցանքներ են տարածում, ավելի նյարդայնացնելով հասարակության այն շերտին, որը շատ-շատ բաներ է հասկանում եւ շատ-շատ բաներ էլ գիտի։ Արայիկ Հարությունյան կոչեցյալ, պատերազմից անցել է 6 ամիս, որովիցե մեկը պատասխանատվություն կրել է Արցախում պարտության համար։ 1920 թվականին, երբ Կարսի ամրոցը հանձնվեց թուրքերին, տարբեր տվյալներով
5 թե 6 հայ ուրեմն սպաներ ինքնասպան են եղել։ Եթե Արայիկ Հարությունյանը մի փոքր ինքնասիրություն ունի, կգնար Շուշիի մատուցներում, որը ինքը եւ իր պատրոն Նիկոլ Փաշինյանը ուրեմն հանձնեցին թուրքերին սկուտերի վրա, ինքնասպան կլինի, բայց քանի որ Արայիկ Հարությունյանը դավաճան է իրեությամբ, ինքը այդպիսի բան չի անի եւ գումարած դրան դավաճանից բացի նաեւ ցինիկ է։ Շնորհակալություն, պարոն Համբարյան, բովանդակալի զրույցի համար, շնորհակալ եմ, սպասենք զարգացումների։